ուժողի կողմից ներկայացված դիմում հաղորդում նախկինում արդանացան ծանրության վիրապետա, բաղկացած երիտանդից սույն դիմումով հաստատում են գործեղար միջակայանում նշանությու հայց արդյանների վերակերակ է, նշում են նարգելիցի է, նշած կատարես պատմանութների վերակերակ ուստի միշնաստում ու սունգործով կենում են ճանաչեր որպես են պաստատի կապատարսից. Նորվ են դատանի այդության ադետատան միշնոսան Պետք է նախ փորձեմ հասկանալ, թե այս քրեական գործը, որ խնդրում է եւ գրեթե առաջին հաստատողն է, որի հիմա վրա քրեական գործ են, հարուստ չգիտեմ ինչ գործողություն են ավել, բոլորի մենաժովեի հսկողության տակ են հասել քրեական գործը։ Ինչ են ժամանակ հայտնի չէ որ նման հանգամանքները ավելացվել եւ ինչ են ժամանակ սահմանավոր չափածով ճանաչել։ Հիմա պետք է հասկանանք գործը հարգելի մեղադրող են ժամանակ այդ տվյալները ունեցել, որի ձեռնելով դեր է որ սահմանափակ հաստատուտ ապացույց չի, եւ եթե փոխվեն է, իմանանք ինչ։ Հակառակ դեպքում անհասկանալի է, երբ որոշում չառաջում, այդ կարողանում միջնակում որպես չառաջում լինի։ Այսինքն ես մտավախություն ունեմ, որ այնպիսի տվյալներ են եղել, բարկա, որի հիման վրա գտել են, որ այո, չեն կարող սա այդ հաստատուտ ապացույց չառաջում։ Հետևաբար ես ինքով առաջնում հարկերի դատարան, այս կան բոլորը։ Հայտարարության կարգով ասեմ, ինձ վստահորդը չի ցանկանում այլևս դեպի հետ կապված որևէ գործողություն չկա մասնակցի դատական ուղղությունների եւ նաեւ նշում էր շատի կարտայքի ծողի ասեմ, որ ողողությունի թողում է դատական ծողությանը որոշումները ցանկայացնել կայացրին առաջադրված մեղադրանքի շուրջ, որևէ ինքնական պահանջ չունի եւ ճանոթ հանդեսանալու իրավունք կա եւ ցանկանում չի։ Ինչպես կարողանալ քողոցը ճիշտ ասած չեմ ուզում։ Դառնալ հանդեսանալ քուզը։ Ինչ պատճառով չի ցանկանում։ Դա ճիշտ է։ Ամաչ։ Ձեր քաղաքականությունը ներառում է դատարանի կոնսուլտացիա։ Ինչ դիրքորոշում ունեն կողմերը։ Ես ուզում եմ հավատացնել։ Այդ դատան այս բան որը հավատացնում եմ, եթե պաշտպանության կողմից նորից է դիմոսկրացիա ցուցանրավը, ես ինչ պատասխան։ Դու համրաժշտության դեպքում ներառում եք դատարան, որը դատական ստիպ